օրերս Նիկոլ Փաշինյանը մի հարցազրույց էր տվել, որի վերաբերյալ բուրն քննարկում ծավալվեց, ինչ-որ լեգիտիմ նպատակ, կարմիր շոր, ցլեր։ Եկեք շարունակենք Փաշինյանի փիլիսոփայությունն ու տրամաբանությունը։ Մի օր էլ մեզ կասեն, ինչի՞ եք խրոխտ կանգնել ձեր հողում, կզեք, կզեք ու կզած ապրեք։ Տեսնում եք, թրեր ու զենքեր են դրճում, տենց ավելի հեշտ է։ Հետո կասեն, այդ ի՞նչ զենք ա կողքիդ ամրացրած պաշտպանվելու համար, հանի, ու առասարակ այդ գոտին է հանի, որ երբևէ զենք չկարողանաս կրել ինքդ քեզ պաշտպանելու համար։ Հետո ասելու են, այդ ի՞նչ խաչավզիդ, հանի, հանի, տենց ավելի հեշտ է ալնելու ապրելդ։ Հետո էլ ասելու են, դու մի հիշի, որ պատմություն ունես, հզոր ես եղել, թագավորական հարստություններ ունեցել ես, մոռացի, դրանք քեզ պետք չի, տենց ավելի հեշտ կապրես։ Հետո մի պահել կասեն, այդ ի՞նչ լեզվով ես խոսում, պարզ չի, որ ուրիշ լեզվով խոսես ավելի հեշտ ես ապրելու, թարգի էլ է։ Հետո էլ ասելու են, ինչ ես երեխուտ մայրիկիտ, հայրիկիտ անունով անվանակոչում, անունը դիր էլ չին, Զեյնաբ, տենց ավելի հեշտ կապրեն։ Հետո էլ կասեն, ինչի էր, որ տեսնում եք անառակությունը, երեխու աչքերը փակում եք, բաց-բաց, թող անառակությունները տեսնի, սովորի։ Հետո ինչ-որ պայի կասեն, այդ կարմիր շորերը հանեցիր, լավ ա, բայց մի հատ էլ կարմիր ֆեստ իր գլխիդ, տենց ավելի հեշտ կապրես։ Հետո էլ ասելու են, լսի, մինչև ձեզ գնդակահարում ենք, հոգիներս դուս է գալի, մի հատ պրիցելի նշան ճակատին տատուիրով կարա, ստել վզիտ մի հատ գիծ արա, որ յաթաղանով գլուխդ կտրելուց ավելի հեշտ լինի։ Այս ա է Փաշինյանի փիլիսոփայության շարունակությունը, շատ պարզ ու հստակ։ Ինչ էր ասում, պետական ազգ, պետական ժողովուրդ, իմ ժողովուրդը երկու պետություն է ունեցել մինչև ձեր գալը, մեր ժողովուրդը պետական ժողովուրդը, ձերը չգիտեք։